Այսօր վարչապետ պարոն Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ դիմեց պետական համակարգում իրեն դիմադրողներին եւ ասաց, եթե նրանք չեն ուզում աշխատել կամ շարունակելու են դիմադրել, ավելի լավ է դուրս գան, գնան ընդդիմադիր գործունեությամբ զբաղվեն, ինչը այսօր ավելի եկամտաբեր է։ Իրականում սա շատ վրդովեցնող հայտարարություն է վարչապետի կողմից, որովհետև դա ընդհանրական ստվեր է գցում ընդհանրապես ընդդիմադիր գործունեության նկատմամբ։ Եվ ես պարոն վարչապետին կոչ եմ անում նախև առաջ հիշել իր անցյալը, որ նա ևս եղել է ընդդիմադիր գործիչ, և չանել այնպիսի հայտարարություններ, որոնք կարող են վնաս հասցնել ընդդիմադիր գործունեությանը որպես ժողովրդավար ինստիտուտ, որովհետև այդպիսով նման հայտարարություններով իրականում մենք խեղաթյուրում ենք դրա էությունը։ Եվ գիտեք ինչ, դիտողի կամ ունկնդրի համար, ով լսում է այդ հայտարարությունը, միանգամից գալիս է այն տպավորությունը և այն ընկալումը, որ այսօր ընդդիմադիր դաշտում աշխատող ընդդիմադիր գործիչների համար այդ ոլորտը շատ եկամտաբեր է, այսինքն սա ընդհանուր վարկաբեկում է ընդդիմադիր գործունեությունը որպես ինստիտուտ, այդ իսկ պատճառով շատ մտահոգիչ էր այդ արտահայտությունը։ Եկեք Սամսոն, արդեն սա երկրորդ հերթին է, վարչապետը նշում է, որ պետական համակարգում հեղափոխությունը դիմադրում է, սակայն դրանից հետո որևէ փոփոխություն պետական համակարգում տեղի չի ունենում, այսինքն հայտարարությունը գործողություն չի հետևում, սա ինչի հետ է դուք կապում։ Ես վերջերս այդ հարցը ուղեցի պարոն վարչապետին կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ և փորձեցի հասկանալ այն հայտարարությունը, առայն որ պետական համակարգը դիմադրում էր, ի վերջո դա ինչ էր նշանակում, ովքեր էին նրանք, ինչ էին անում, արդյոք պատժվել են, թե ոչ, պատասխանատվության են ենթարկվել, կամ դուրս են եկել համակարգից, կամ մնացել են, և վարչապետը հավաստիացրեց, որ մինչև տարվա վերջ այդ հարցը կլուծվի, բայց ես տեսնում եմ, որ այսօր շարունակում է դեռ խոսել այդ պետական համակարգ կարգը դիմադրելու մասին։ Գիտեք, ես սրանով կառավարությունը փորձում է արդարացնել իր դանդաղ կոտությունը կամ բարեփոխումների օրակարգը, որը այդպես էլ գործողություններ չեն դառնում ռազմավարական փաստաթղթերից, բայց միևնույն ժամանակ սա իրենց մելքն է որպես կառավարություն, որպես պետական համակարգի մենեջերներ, ովքեր չեն կարողանում կարգի բերել իրենց համակարգը։ Իշխանությունը ամբողջությամբ տրվել է իրենց, և օրենսդիրը, և գործադիրը, և իրենք ունեն բոլոր ծակները, այս ընթացքում օպտիմալացնել, բարեփոխել, հանել այն մարդկանց, ովքեր դիմադրում են, և ըստ այդմ նաև ամբողջ համակարգը մաքրել այդ երևույթներից, և նաև այդ դիմադրողների, չգիտեմ, վնասներից, բայց ինչպես տեսնում ենք, նույն խոսակցությունները շարունակվում են։ Սա միայն իշխանության մեկն է, նորից եմ կրկնում, որ իրենք որպես պետական համակարգի մենեջեր միջև այսօր չեն կարողանում լուծել այդ դիմադրողների հարցը։ Քաղաքական կամքերի բացակայությունն է գուցե պատճառը։ Չեմ կարող ասել, դա քաղաքական կամք է, թե իրականում պետական համակարգի վերաբերյալ գիտելիքների պակաս կամ բարեփոխումների օրակարգի պակաս, ես դա չեմ կարող իրականում ասել, բայց փաստը մնում է փաստ, որ խնդիրը պետական համակարգի չի լուծվում, և անընդհատ շարունակ հրապարակային նիստերում, ազգային ժողովում խոսվում է այդ մասին, և դա բերում է որպես արդարացում, այսպես չի կարող շարունակվել։ Եվ մի բան էլ, տեսեք, թե ես ուզում եմ խորությունը հասկանանք նաև վարչապետի այն հայտարարության, թե եթե դուք դիմադրում եք պետական համակարգում, գնացեք ընդդիմադիր գործունեությամբ զբաղվեք, որտեղ դա եկամտաբեր է, այսինքն մարդիկ, ովքեր ստացվում է չեն ուզում ծառայել պետական համակարգում, ծառայել պետությանը, պարոն Փաշինյանը ուղղորդում է ընդդիմադիր գործունեությամբ զբաղվել, այսինքն նրանք պիտի գան ընդդիմադիր դաշտում իրենց ինքնադրսևորեն, սա ինչ է նշանակում, սա ինչ մոտեցում է ընդհանրապես, ես ինձ համար սա բացարձակ անընդունելի է։